Ողջույն, Civilnet-ի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Ռազմինֆոյի վերլուծաբան Հայկ Խաչիկյանին, բարև ձեզ Հայկ, շնորհակալ եմ, որ եկաք Civilnet-ի տաղավար, դուք ռազմական փորձագետ եք, գիտեք Ադրբեջանը ներսից, նկատի ունեմ Ադրբեջանի զինուժը ներսից եւ հետևելով արդեն 10 քանի օր շարունակվող պատերազմին, դուք զգացողությունը ձեր ինչպիսին է, հնարավոր է առաջիկա օրերին զինադադար, թե հնարավոր չէ։ Ես հասկանում եմ, որ շատ դժվար, բարդ եւ հարց եմ տալիս, բայց դուք ինչ եք մտածում։ Տեսեք, հստակ կանխատեսումներ անելը հենց հիմա մեծ հաշվով անշնորհակալ գործ է, բայց հա մասնագիտական ինտուիցիայի հուշումով շատ ցածր եմ տեսնում դրա հավանականությունը, բացատրեմ թե ինչու, ինչ պատճառներով։ Մեծ հաշվով Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը զոհասեղանին հա դրել է գրեթե ամեն ինչ։ Ու խնդիր ունեն իրենք նախ իրենց, ապա նաև իրենց բնակչությանը ապացուցելու, որ հա եթե մեծ պլանով վերցնենք այսքան տարիների ծախսերը ռազմական, այսքան տարիների ռոպագանդան ռազմական ու նաև արդեն իսկ գրանցված այսքան կորուստները ինչ որ նպատակ ունեն։ Մեծ հաշվով հա խաղը այսպես է գնում, նրանք փորձում են արդեն արդարացում գտնեն արդեն իրենց ունեցած կորուստներին, իսկ իրենց ունեցած կորուստները հա էական են, խոսքը մարդկային կորուստների մասին է, բավական զգալի են։ Թիվ կա, ես տեսեք, ես ունեմ բավականին ընկերներ արևմտյան աշխարհում, որոնց հետ ծանոթ եմ 20-25 տարի, հետո ծանոթացել եմ ապրիլյանի ժամանակ եւ նաեւ այսօր Արցախում ենք շփվել, վերջին օրերին նրանց հետ շփումներից մոտավորապես ինձ թիվ ասեցին, որ ադրբեջանական բանակի այսօրվա դրությամբ կորուստները 3000-ի մոտ են, դա տրամաբանական թիվ է։ Ասեմ, բավական իրատեսական է, բացատրեմ ինչու։ Մենք հա տարիներ շարունակ զբաղվել ենք նաեւ Ադրբեջանի կորուստների արձանագրումով։ Ադրբեջանի ուրեմն իշխանությունները միշտ են թաքցրել կորուստները ու թաքցնում են նաև հիմա, հա որպեսզի հեռուստադիտողը հասկանա, ասեմ, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը եւ ոչ մի գերատեսչություն ոչ մի կորուստի մասին առ այսօր չի հայտնել, բայց բաց աղբյուրների ուսումնասիրությունից ստուգված հա ունենք առնվազն 500 կորուստի շուրջ անուն, տվյալներ, լուսանկար, այսինքն դրանք հաստատված են։ Իսկ մեր փորձը ցույց է տվել, որ գրանցված, հա, մեզ հայտնի դարձած կորուստներից իրական թիվը մոտավորապես 3-ից 4 անգամ ավելի շատ է։ Այդ իսկ պատճառով 3000 բավական տրամաբանական թիվ է։ Սա արդեն ուրեմն զուտ անձնակազմի կորուստների մասին։ Այստեղ նաև մեկ առանձնահատկության կուզենամ ուշադրություն դարձնել, տեսեք, Ադրբեջանում տարիներ շարունակ բանակի կազմակերպումը այնպես են կառուցել, որ օրինակ տեխնիկայի հետ աշխատող անձնակազմը լինեն ոչ թե ժամկետայիններ, այլ պրոֆեսիոնալ, ենթասպաներ, սպաներ։ Օրինակ դրա մասին նաև հայտարարել են բազմիցս, բայց այնպես չի, որ ես հենվում եմ իրենց հայտարարությունների վրա, տարիների ընթացքում, հա, վերջին տարիների ընթացքում դիտարկումները ցույց են տալիս, որ օրինակ տանկային անձնակազմերը հիմնականում առավելապես, հա, ուրեմն ենթասպաներ ու սպաներ են։ Սկզբից սա Ադրբեջանի բանակի համար դրական գործ ուներ, բայց պատերազմի ընթացքում, իսկ ավելի կոնկրետ, հա, նաև այս օրերին ու հետագա ժամանակահատվածում սա խնդիր է դառնալու, որտեղ նրանք սպանվում են եւ նրանց փոխարինող չի լինում։ Հա, իսկ փոխարինողը պետք է հա գա արդեն թե ուրեմն նախկինում զորացրված անձնակազմից, որոնք ավելի քիչ են աշխատել ու ավելի քիչ էլ աշխատելու են տեխնիկայի հետ։ Այդ խնդիրը ունենալու են, տրամաբանական է։ Բայց ամեն դեպքում սա չի նշանակում, որ համալրումներ չեն կարող ունենալ։ Ունենալու են, ասեմ, ավելին մեր դեմ հիմա մարտի են մցված ոչ միայն բանակի ստորաբաժանումները, այլ նաև պետական սահմանապահ ծառայությունից արձանագրել ենք դեպքեր, կորուստների մեջ կան նաև ներքին զորքերի զինծառայողներ, մասնավորապես ներքին զորքերի հատուկ նշանակության ջոկատայինների մասին է խոսքը։ Ուրեմն սահմանապահներից բացի, հա, հենց սահմանապահների հագուստով ու սահմանապահների զորամասում էին տեղակայել, ուրեմն Սիրիայից բերած վարձկաններին, եթե ավելի կոնկրետ Հորադիզի սահմանապահ ջոկատի զորամասում էին տեղակայել, հենց այդ ուղղությամբ էլ նրանք մտնում էին մարտերի մեջ։ Այսպես ասած, հա, Ադրբեջանը արդեն իր ռեզերվներն էլ է մցրել։
ռեզերվներ են մցրել նաև բանակի ռեզերվներից։ Մեր դեմ տեղակայված Ադրբեջանի ուրեմն բանակային կորպուսները հենց առաջի օրվանից են մարտի մեջ մցրել բանակային կորպուսների ռեզերվներն են մարտի մեջ մցրել ու մարտի մեջ են մցրել նաև Ադրբեջանի բանակի 4-րդ կորպուսը, որը Բաքվի մոտ էր, որը շտաբը ուրեմն Բաքվի մոտ է, բայց Խրդալանում կարծեմ, այդ Խրդալանում էլ ունեն, բայց շտաբը Բաքվի մոտ է, եթե ավելի կոնկրետ Փերիքյուշկյուլ բնակավայրի մոտ է, եթե ինչ-որ մեկին դա հիմա ինչ-որ կտա։ Տեսեք, Հայկ, ես հարցն էի ուզում հետևյալ տայի ըստ էության շարունակությունը, այս պատերազմը անողոք է, արյունալի է եւ չգիտեմ ամեն մի օրը շատ նախկին պատերազմի երևի քանի շաբաթներն են, քանի ամիսներն են, կողմերը ինչքան կարող են դիմանալ, որովհետեւ կգա չէ՞ մի պահ, որ ոչ միայն չեն ունենա կռվողներ, այլ նաեւ չեն ունենա զենք, զինամթեր, այ ձեր կարծիքով ինչքան կարող է այս տեմպերով շարունակվել այս պատերազմը, այս դաժանությամբ, այս ինտենսիվությամբ։ Տեսեք, ներկայիս մարտերը նախորդ օրերն էլ գումարած նման չեն հենց այն առաջի օրվա մարտերին։ Ավելի քիչ նվազել է։ Ինտենսիվությունը նվազել է։ Ինչ են անում, հա, առաջի սեպտեմբերի 27-ի հաջորդած շաբաթի ընթացքում ինչ էին անում։ Ռազմաճակատի ամբողջ երկայնքով, մասնապես հյուսիսից ու հարավից, տանկային, զրահատանկային ստորաբաժանումները գրոհով անընդհատ փորձում էին ճեղքել։ Կորուստներ կրում էին, բայց միևնույնն է շարունակում էին ճեղքել։ Հիմա արդեն նման ինտենսիվությամբ, հա, նման կորուստներով չեն ընթանում։ Օրինակ դրա ցուցիչ է նաև Հադրութը։ Հադրութում ադրբեջանական կողմից, հա, այդտեղ մարտական գործողությունին ներգրավված էր արդեն հատուկ նշանակության ստորաբաժանումները, ոչ զրահատանկային։ Բայց ասածս իհարկե չի նշանակում, որ օրինակ հիմա կամ հաջորդ պահին չեն մտցնելու մարտի մեջ։ Ասածս նշանակում է, որ արդեն իսկ տեմպը նման ծավալի հարձակումների դադարել էր։ Իսկ ինչու էր դադարել, հա։ Դադարել էր մի քանի պատճառներով։ Առաջին դե բնականաբար Ադրբեջանը, հա, ինչքան էլ որ ռեսուրսներով գերազանցող է, անվերջ չեն, իրեն սպառվում են։ Խնդիր կա արդեն եղած տեխնիկան վերանորոգելու, խնդիր կա եղած ստորաբաժանումները կրկին վերախմբավորումներ անելու համար։ Իսկ դրա համար, հա, դու չես կարող ստորաբաժանումը մարտի մեջ գտնվելու վիճակում վերախմբավորես։ Շունչ է պետք առնել։ Շունչ է պետք առնել։ Դրա համար, հա, կատարում են նաև այդպիսի աշխատանքներ։ Վստահ եմ նույնը նաև հենց հիմա է կատարվում այդ վերախմբավորումները։ Ինչ վերաբերում է տեխնիկային, հա, խոսեցի, որ առաջի օրերից զրահատանկային ստորաբաժանումներն էին մտած։ Մեր հաշվարկներով մարտի մեջ մտած զրահատանկային ստորաբաժանումների, մասնապես տանկային ստորաբաժանումների ուրեմն տեխնիկայի առնվազն 1/3-ը այլևս մարտունակ չէ։ Ինչ է նշանակում մարտունակ չէ։ Դա նշանակում է առաջին, որ տանկերը այլևս հապիտանի չեն ոչ մի բանի կամ վերանորոգման կարիք ունեն։ Դա բնականաբար 1-2 օր չի տևելու, ժամանակ է պահանջելու։ Որ ստորաբաժանումների մասին է հա խոսքը։ Ուրեմն տանկային ստորաբաժանումներ Ադրբեջանի բոլոր կորպուսներն ունեն։ Օրինակ 3-րդ կորպուսը ունի տանկային բրիգադ, 3-րդ կորպուսը հիշեցնենք մեծ լսողներին, որ դա ավելի շատ Տավուշի հատվածում, բացի Ղազախի շրջանը, այսինքն Իջևան, Շամշադին, Բերդ մեր հատվածից եւ նրանց կողմից Շամխորում գտնվող կորպուսն է, որը հա մեր Տավուշի հատվածից ձգվում է մինչև Վարդենիս, Գետաբեկ այդ հատվածը։ Այդ հատվածն է։ Օրինակ 3-րդ կորպուսը ունի տանկային բրիգադ, որը անձամբ ես չեմ ֆիքսել, որ մարտի մեջ մտել է դեռևս թե ոչ, բայց առաջին եւ երկրորդ կորպուսները, որոնք տեղակայված են Արցախի սահմանների երկայնքով, ունեն առնվազն ամեն կորպուս ունի 2 տանկային գումարտակ։ Այդ տանկերը մցրվել են մարտի մեջ եւ այդ ստորաբաժանումների, հա, 1/3-ը առնվազն չկա։ Ուրեմն մարտի մեջ են մցրել նաեւ 4-րդ կորպուսի տանկերը, մենք տեսանք, որ մեր ձեռք հայտնված, հա, T90 տանկը հենց ռեզերվային ուրեմն Դրանք ամենաթանկ տանկերն են, չէ՞, այսօրվա Ադրբեջանի զինանոցի։ T90-ները Ադրբեջանի զինանոցի ամենաթանկ ու ամենահա, այսպես ասած, մարտունակ տանկերն են։
Հայկ, դուք ասում եք, որ այնքան էլ հույս չունեք, դժվար, իհարկե դժվար հարց եմ տվել, բայց ասում եք, որ հույս չունեք, որ առաջիկա օրերին կլինի զինադադար, բայց մյուս կողմից խոսում եք այս բանի մասին, որ սպառվում են ըստ էության կողմերը։ Այ ինչու Ադրբեջանը հույս չունի։ Հավանաբար փորձում է ինչ որ հավանաբար ճակատում ունի հաջողություններ, սա է նշանակում կամ հույս ունի, որ կարող է ունենալ հաջողություններ, ինչու չի ուզում կանգ առնի։ Տեսեք, որոշակի հաջողություններ գրանցել են։ Նախ խնդիր կա եղածը պահելու համար։ Իսկ շատ ժամանակ դու եղածը պահելու համար ստիպված ես գնալ նաև որոշակի, ուրեմն, գոտիներ ստեղծելու ապահովության համար։ Այս գործոնը եւս հաշվի առնենք։ Բացի դրանից, փոխվելու են ամենայն հավանականությամբ, ինչպես նաև հիմա տեսնում ենք, նաև մարտավարությունը, մարտերի։ Ես հիմա վստահպնդում չեմ անում։ Հնարավոր տարբերակ կարող է լինել, մարտական ակտիվ մարտական գործողությունները արդեն տեղափոխվեն, այսպես ասած, հրետանային մենամարտերի, արդեն քիչ թե շատ կայունացած ուրեմն բնագծերում փոխհրաձգությունների կոպիտ ասած արդեն ավտոմատել օգտագործեն օրինակ։ Այնպես չի լինելու, որ 1 րոպեում ամբողջ մարտական գործողությունները ուրեմն դադարեն։ Ինչպես չի լինում, որ 1 րոպեում ամբողջը սկսում է, նույն կերպ էլ ամբողջը 1 րոպեում չի դադարելու։ Հասկացա, Հայկ, ինչու պատերազմ սկսեց Ադրբեջանը, որովհետև զգաց, որ ինքը ստացել է ռազմական, այսինքն ռազմական բալանսը խախտվեց, որովհետև զգաց, որ կարող է մի բան փոկել, որովհետև զգաց, որ Թուրքիան իր կողքին է, որովհետև զգաց, որ միջազգային հարմար իրավիճակ է, սրանցից որ մեկը կամ գուցե սրանց բոլորը միասին կամ էլ ինչ գործոններ կային, որ հենց սեպտեմբերի 27-ի առավոտյան սկսեց այս պատերազմը։ Տեսեք, իմ կարծիքով պատերազմի պատճառները ձեր թվարկած ուրեմն կետերի համակցություն են։ Ես դրանք ավելացնեմ եւս մեկը։ Տեսեք, տնտեսական ճգնաժամ, որը արդեն որտեղ Ադրբեջանում ընդհանրապես նաև համաշխարհային կորոնավիրուսից առաջացած։ Ընդհանրապես Ադրբեջանում տնտեսական տենդենսները գնում էին նրան, որ Ադրբեջանը հրաժեշտ է տալիս իր լավագույն ժամանակներին նավթադոլարներին, որոնց կուտակելով այդ սպառազինությունը ձեռք էր բերել։ Ու տենդենսները այնպես են, որ նավթի գները այսպես թե այնպես ընկնելու են եւ այն առօգ-բարոկ ժամանակները այլևս չեն լինելու։ Սա նաև նշանակում էր, որ ինչքան մոտենում են այդ հրաժեշտի կետին, այդքան մեծանում է նաև ռազմական գործողությունների հավանականությունը, որովհետև նույն տեխնիկան դու չես կարող տանել ու պահել ու զուգահեռ ժողովրդիդ կերակրել, որ հեսա սկսում ենք ու միևնույն ժամանակ երբ որ արդեն ծորակներն էլ այնպես չեն աշխատում, հարց է առաջանալու, Ալևին նույնիսկ հարցեր են տալու, չէ, եղբայր գոյությանդ իմաստը պայմանավորել ես Ադրբեջանում, որ Ղարաբաղից հետ բերելու։ Այո։ Հիմա ինչ ես անելու։ Նաև սա ադրբեջանական իշխանությունների գոյության իմաստի ապացուցման, գործողություններ են։ Հայկ, տեսեք, ես մի 7-8 օր Արցախում եմ, իհարկե մենք լրագրողները չենք կարողանում գնալ առաջնակից հասկանալի պատճառներով, բայց շատ ավելի բան ենք տեսնում, քան Երևանում իհարկե կարելի է տեսնել, բայց ուրիշ հարց էի ուզում տալ։ Եթե մենք մի կողմ ենք դնում մեր զոհերը, որը չենք կարող մի կողմ դնել բնականաբար, որովհետև մեր սերունդն է ուղակի եւ ահա որ ինչ ասեմ, արյունալի դաժան պատերազմ է եւ մենք դա տեսել ենք մեր աչքերով տարբեր տեղերում, այդ ամեն ինչը։ Եթե մենք ամեն դեպքում մի պահ մի կողմ ենք դնում եւ նայում ենք քարտեզին, Ադրբեջանը այսքան բաներ նետելով մարտի դաշտ, մեծ հաշվով շատ բան չի փոկել։ Տեսեք, ասեմ ավելին, նրանց սկզբնական պլանը, եթե հույս ունեին բլիցկրիգ անելու, արդեն կարող ենք վստահաբար պնդել, որ տապալված է։ Տապալված է եւ մտած է կռիվը արդեն հյուծման փուլ, կողմերից մեկը ում ավելի շուտ կհյուծի։ Դժվար իրավիճակ է այն առումով, որ մենք հասկանում ենք, մեզ համար էլ է ծանր,
բայց այնպես չի, որ հակառակորդի մոտ ամեն ինչ կարգին է, բնավ։ Նրանք էլ են հյուծված ու պայքարը թե արդեն ով առաջինը կընկրկի։ Այս դեպքում Ռուսաստանի դերակատարությունը չեք կարծում, որ կարող է շատ օգտակար լինել, որովհետև երբ որ կողմերը հյուծված են լինում, նաև պետք է մեկը, որ երես փրկող է պետք, հա, կարող է կողմերը չդադարեցնեն, բայց որ լինի մի ուժ, որ ասի, որ դադարեցնում են։ Չեք տեսնում, որ ռուսական ակտիվ ներգրավվածությունը կարող է լինել այդ դադարեցման, այսպես ասեմ, հա, առիթը դառնալ, պատճառը դառնալ, ռուսները բավականին ակտիվ ներգրավված են, թե չէ։ Թե Ադրբեջանը այնուամենայնիվ կարող է ռուսներին ասել ոչ, շարունակելու եմ, ինչպես դուք նշեցիք, հենց մարդասիրական հրադադարի ժամանակ ռազմական գործողություններ էր վարում։ Տեսեք, ինչ վերաբերում է ռուսական ներգրավվածությանը, այստեղ պետք է շատ հստակ հասկանալ, որ մեր սիրուն աչքերի համար ոչ մեկ ոչ մի ներգրավվածություն չի ունենալու։ Պետք է հասկանալ, թե ինչ պայմաններով են, ինչ պայմաններով է դա լինելու եւ մեզ դա ձեռք տալու է թե չէ։ Այո, ինձ թվում է, հա, խնդիրը դա է հասկանալու։ Հիմա կգնանք դրան, թե չգնանք, ես դժվարանում եմ ասել ինչ կլինի։ Ինչ վերաբերում է, հա, մենք տեսանք, որ հրադադարը, հա, որ հաստատվել էր, մեծ հաշվով առնվազն Հայաստանում, հա, փորձագիտական շրջանակներում ոչ մեկ իլյուզիա չուներ։ Ոչ ոք հույսեր չէր կապում դրա հետ։ Խնդիրը հենց այն էր, որ նման խաղակարտերով արդեն պատերազմի մեջ մտած Ադրբեջանը շատ դժվար է պատկերացնել, որ կգնար հրադադարի։ Իրենք էլ ունեն իրենց երեսը փրկելու խնդիր, հա, որովհետև ամեն ինչ արդեն դրել են։ Օգտագործել են իրենց զինանոցում եղած ամենախոշոր դրամաչափի հրթիռները։ Օգտագործում են ռեզերվը, ամեն ինչ ներդրել են պատերազմի մեջ։ Եվ նման իրավիճակում, հա, հիմա հասարակությունը Ադրբեջանի կարելի ասել էյֆորիայի մեջ է, բայց էյֆորիան անցնելու է, հարցեր տալու են։ Ինչպես եղավ։ Արդյոք մեր տված կորուստները համարժեք էին։ Այսինքն այն գինը, որ վճարում ենք մենք կամ վճարել ենք, արդյոք արժեր դրա, այդ հարցն են տալու։ Այդ հարցերը տալու են բնականաբար։ Ու իշխանություններն են շատ լավ հասկանում, դրա համար արդեն, հա, գնում են վաբանկի։ Հասկանալի է։ Ինչ եք կարծում, մենք որտեղ մենք չասեմ թույլ գտնվեցինք կամ թերագնահատեցինք հակառակորդին կամ որտեղ էր որ Ադրբեջանը ունեցավ առավելություն մեր նկատմամբ այս պատերազմում, դա որտեղ էր, դա դրոններն էին, իրենց հրթիռներն էին, իրենց այսպես ասենք շատ մեծ գնումներն էին, որտեղ էր որ նրանք կարողացան ունենալ առավելություն։ Տեսեք, ինչ վերաբերում է թերագնահատելուն, բնականաբար այդ խնդիրը Հայաստանում կար։ Ու դա նոր չի ցակել, դա այսպես ասած միշտ էլ եղել է հակառակորդին թերագնահատելու։ Դա էր ինձ թվում է նաև պատճառը, որ մարտական գործողությունների ինչ որ փուլում հանգեցրեց, հա, ինչ որ էյֆորիկ տրամադրությունների եւ այլն, բազան իմ կարծիքով դա էր, որը սխալ է, հա, հակառակորդին թերագնահատելու վտանգները շատ են, չթերագնահատելու վնաս չկա առանձնապես։ Ինչ վերաբերում արդեն տեխնիկական հատվածին, տեսեք, բայրակթարների օգտագործումը նորություն էր այս պատերազմում։ Դրանք թուրքական անօդաչու թռչող սարքերն են։ Թուրքական հարվածային անօդաչու թռչող սարքերն են, արտադրում է օրինակ Էրդողանի Փեսան։ Սելջուկ բայրակթարը Էրդողանի Փեսան է, Փեսայի ընկերությունն է։ Այս ուրեմն ԱԹՍ-ները, հա, մեր պատերազմում նորություն են։ Մեր պատերազմում, հա, օգտագործում էին թե հետախուզական ԱԹՍ-ներ, ու թե հարվածային կամիկադզե ինքնաթ ԱԹՍ-ներ, բայց բայրակթարները նորություն են, նրանք, հա, որպեսզի բոլորին պարզ լինի, անօդաչու թռչող սարքեր են, որոնք ոչ թե գնում թիրախն ընտրում են, իրենք են գնում թիրախի հետ ոչնչանում, այլ հրթիռն արձակում են ու հետ քաշվում։ Այս ԱԹՍ-ները Թուրքիան ուրեմն օգտագործում էր Սիրիայում արտական գործողություններին, ապա նաև Լիբիայում։ Այդտեղ տեղեկություններ կան նաև, որ ուրեմն Թուրքիայի ուրեմն պաշտպանության նախարարի տեղակալը, որը պաշտոնով, հա, նշան է գուցե հնչում, բայց գեներալը, որը Լիբիայում էր համակարգում ԱԹՍ-ների գործողությունները, որը Սիրիայում էր համակարգում, հիմա Ադրբեջանում է եւ համակարգում է թուրքական ԱԹՍ-ների գործողությունները։ ԱԹՍ-ների ուրեմն բաղ կուզեմ նաև նշել, որ ինչքան էլ ադրբեջանական իշխանությունները պնդում են, որ դա
թեկուզ թեև թուրքական է, բայց օգտագործում են իրենք, դրա հավանականությունը շատ քիչ է։ Բացատրեմ ինչի։ Ուրեմն բայրակտարներ գնելու խոսակցություններ կային դեռևս վաղուց։ Այս ամռանը դրանք կրկին շրջանառվեցին, որ Ադրբեջանը ցանկանում է ձեռք բերել ԱԹՍ-ներ։ Դա նաև պաշտպանության նախարար Զաքիր Հասանովն էր ասել, թեև չէր նշել, թե ինչ ԱԹՍ են առնում, բայց պարզ էր, որ խոսքը բայրակտարների մասին է։ Եթե նույնիսկ Ադրբեջանը հասցրած լինի ձեռք բերել, իսկ ԱԹՍ-ն բայրակտարները դրանք ինչ-որ խանութում դրած չեն, որ դու գնաս վճարես եւ ստանաս։ Ժամանակ է պետք, որ դրանք պատրաստեն, ժամանակ է պետք, որ դրանք մատակարարեն։ Նույնիսկ եթե այդ ժամանակի մեջ տեղավորվել են եւ մատակարարել են Ադրբեջանի զինուժին, բա հարց է առաջանում մասնագետների պատրաստությունը, որովհետեւ թեև Ադրբեջանի բանակում կան ԱԹՍ-ների մասնագետներ, բայց այս զինատեսակը բոլորովին նորություն է։ Եվ ամենայն հավանականությամբ կարելի է արդեն ասել, որ դրանք Ադրբեջանում ղեկավարում են Թուրքիայի զինված ուժերի սպաները։ Իդեպ թուրքական ներգրավվածությունը, որ շատ անդադար նշվում է, ձեր կարծիքով ուռճացված չի մի քիչ, թե իրոք այդքան կա թուրքական ներգրավվածություն։ Ես ասեմ, իմ պատկերացմամբ, որ ոլորտներում են ներգրավված։ Առնվազն, եթե շատ բացենք, պատկերը, ապա Ադրբեջանի ուրեմն բրիգադի հրամանատարից բարձր սկսած բոլոր զինվորականները Թուրքիայում պատրաստություն անցել են։ Ադրբեջանում կան ուրեմն ուսումնական կենտրոններ, որտեղ կան ուրեմն թուրք հրահանգիչներ։ Օրինակ Նախիջևանում դրանք ընդհանրապես ակնհայտ են։ Բացի ինչ վերաբերում է տեխնիկական ներգրավվածությանը, F-16-երի արկայությունը արդեն փաստ է։ F-16 ինքնաթիռները ուրեմն զորավարժությունների համար դեռևս հուլիսի վերջին բերել էին Գյանջայի միջազգային օդանավակայան, օգտագործում էին զորավարությունների համար, սակայն հետագայում զորավարությունից հետո դրանք չհանեցին երկրից։ Այստեղ նաև մի հետարքիր պահել կա։ Գյանջայի օդանավակայանը, որ մենք ասում ենք, դա միջազգային օդանավակայան է, քաղաքացիական։ Եվ նախկինում զորավարժությունների ընթացքում իսկ դրանք ամեն տարի լինում էին թուրք-ադրբեջանական զորավարժություններ, որտեղից Թուրքիայի օդուժը գալիս էր Ադրբեջան զորավարժությունների։ Գյանջայի օդանավակայանը երբեք չէր օգտագործվում։ Օգտագործվում էր Եվլախեի օդանավակայանը, օգտագործվում էր Նասուսնայա օդանավակայանը, որը Բաքվի մոտ է դա։ Բաքվի Սումգայիթի մոտ, այո։ Որը Ադրբեջանի ուրեմն կործանիչ ավիացիայի կենտրոնն է։ Օգտագործվում էին ռազմական օդանավականներ եւ երկակի նշանակության, որը ունակ Եվլախինն էր, բայց Գյանջայինը չէր օգտագործվում։ Գյանջան այս անգամ նորություն էր։ Եվ Գյանջայի օդանավակայանում էլ թողեցին F-16-երը։ F-16-երի հետ միասին ուրեմն եկել էր նաև անձնակազմ։ Ես ասեմ ինչ F-16-եր էին եկել։ Ուրեմն Ադրբեջանը զորավարությունների համար ժամանել Թուրքիայի զինված ուժերի ուրեմն 151-րդ ու 152-րդ էսկադրիլյաների F-16-երը։ Նշված էսկադրիլյանները ուրեմն մասնագիտացած են հոպ ճնշելու մեջ։ Դա եւս ֆիքսվել էր դերևս զորավարությունների ժամանակ, նույնիսկ Ադրբեջանն էր ժամանել այդ էսկադրիլյաների ուրեմն օպերատիվի պետը։ Դա այն մարդն է, որ համակարգում ու գծում է գործողությունները։ Ըստ էության F-16-ները թռիչքներ անելով ծածկում են օդում մնացած մյուս ադրբեջանական օբյեկտներին, որոնք ներգրավում են գործողությունների մեջ։ Այսինքն բավականին մեծ է եղել ներգրավվածությունը։ Բավական մեծ է, սա լուրջ ֆակտոր է հենց F-16-երը։ Ցամաքում դեպք, որ Թուրքիայի զինված ուժերի ներգրավվածության դեռևս ինձ հայտնի չէ։ Բարի։ Մենք ունենք սուեր, որոնք գնեցինք վերջերս։ Այդ սուերը այս պատերազմի համար չեն, եթե ոչ ապա որ պատերազմի համար են։ Հիմա մի քիչ ես էլի դրա ժամանակը չէ կարծես, բայց լսում եմ այսպես, չասեմ բողոքներ, դեռևս այդպես շատ լուրջ քննարկում չի գնում, քանի որ պատերազմ է գնում, բայց շատերն են հարցնում, բա այս ինչի համար են գնել սրանք, ինչ կասեք այդ մասին։ Ես անկեղծորեն ասած, ես ռազմական փորձագետ չեմ, ես շատ բան չեմ հասկանում։ Նշեմ, որ սուերի ձեռքբերումները նպատակային էին եւ շատ կարեւոր, անկախ խոսակցությունից, դրանք պետքական են։ Օգտագործելու մասով ես դեռևս չեմ ուզում փակագծեր բացել, մանավանդ պաշտոնական տեղեկատվություն պետք է լինի, էլի։
որոշ փակագծեր չեմ բացի, բայց հացին պատասխանեմ։ Սուերը նպատակային ու կարևոր դեր։ Այսինքն ճիշտ ենք արել, որ մենք գնանք։ Այո։ Իսկ որտեղ ենք մենք թույլ տվել սխալներ, որ պետք է թույլ չտայինք։ Օրինակ, մենք պետք է ունենայինք անօթաչու թռչող սարքեր։ Այս մեր պարզագույնները չեմ ասում, հա, ասենք մենք կարող ենք մենք էլ օրինակ գնել իսրայելական։ Հիմա մենք դրած, չգիտեմ, քննադատում ենք Իսրայելին, բայց մարդիկ ասում են, մենք ինչ վերաբերում է Իսրայելին, հա, բնականաբար քննադատության տեղիքներ տալիս են, բայց այնպես չեմ կարծում, որ անհրաժեշտության դեպքում, երբ որ մենք փողոտայինք, իրենք կմերժեին։ Ինչպես իդեպ Բելարուսը ասեց, որ երբ որ պոլոնեզ էր վաճառում, որ մենք բողոքում ենք, ասում ենք դե ձեզ էլ ենք վաճառում, հարց չկա, դուք գնեք, չէ՞։ Հարցը արդեն ֆինանսական կողմն է։ Այսինքն մենք այդքան ֆինանսական հավանաբար հնարավորություններ չունեցանք, որ գնենք դա։ Բացի դրանից, տեսեք, կոնկրետ իսրայելական ԱԹՍ-ները, որոնք ներգրաված են գործողություններին, դրանք արդեն մեր համար նորություն չէին։ Օրինակ այդ ԱԹՍ-ներից մեծ ծավալներով ներգրաված են նաև հուլիսյան մարտական գործողություններին, բայց վնասներին հասցրած, հա, վնասներն ինչպես տեսնում էինք իական չէին։ Այստեղ խնդիրը հենց ուրեմն հարվածային ԱԹՍ-ները բայրակթարներն էին։ Իդեպ Իսրայելն էլ ունի իր սպառազինությունում ու նաև վաճառքի հենց նման տիպի ԱԹՍ-ներ, բայց դրանցից Ադրբեջանի բանակում չկան։ Հայկ, ինչ եք կարծում, մենք կարող էինք խուսափել այս պատերազմից։ Հնարավորություն տեսնում եք։ Մենք որևէ մեկից մոտ կասկած չկար, որ Ադրբեջանը 94 թվականի անժամկետ զինադադարից հետո զինվում է եւ մի օր պիտի հարձակվեր։ Մի անգամ ապրիլին արեց, մեծ հաջողության չհասավ, թեև հաջողության հասավ որոշակի ստատուս քվոյի փոփոխություն, որն էլ կարծում եմ նաև օգտագործեց այս պատերազմում, չգիտեմ, Լելեթեփեն իրենց չլիներ գուցե իրենք դժվարություն ունենային, կամ եթե Թալիշի բարձունքների մի մաս իրենք 16-ին չգրավեին, հիմա ինչ կունենային, բայց չեմ ուզում էլի շատ անցյալին անդրադառնալ։ Ինչ եք կարծում, մենք ինչ պետք է անեինք, որ չարեցինք, որ պատերազմը, այսինքն այն մի տոկոսը, որ կարող էինք զսպել, դա չարեցինք, մենք ինչ սխալներ ենք արել։ Տեսեք, թերևս նախ ասեմ, որ հա դժվար է ավելի ճիշտ հեշտ է հետահայաց ասել այս ասենց, այս անենց, գուցե մենք հիմա էլ ենք ինչ-որ մի պահում, որ ինչ-որ մի բան անենք, գուցե մի բան հա իրավիճակը կամ այս կողմ կամ այն կողմ փոխվի։ Բավական հեշտ է հետահայաց անդրադառնալը, բայց թերևս երևի հա փորձեմ նշել, որ պետական համակարգը ընդհանրապես հա ամբողջ երկիրը գուցե պատերազմի պատրաստելու խնդիր կար ավելի շուտ։ Պետական համակարգը բոլոր գերատեսչությունները, կազմակերպչական հարցերը։ Ու հա, բայց ամեն դեպքում հիմա մի քիչ ինձ թվում է տեղին չէ հետահայաց հենց մարտական գործողությունների ժամանակ գնահատականները տալ։ Բայց ամեն դեպքում դե բնականաբար ամեն ինչը վերլուծվելու է։ Պարզ է։ Եվ վերջում, պարզ է, որ մենք այս պատերազմը չենք կարող պարտվել եւ չպիտի պարտվենք։ Ինչ պիտի անենք, որպեսզի Ադրբեջանին կարողանանք զսպել իր սահմաններում։ Տեսեք, Ադրբեջանի բանակին պետք է քամել, թե տեխնիկապես, թե մարդկային իմաստով, քանի որ մենք էլ ենք շատ լավ հասկանում, որ Ադրբեջանի բանակում հա ամենալավ իրավիճակը չէ հիմա, ամենակայուն շարքերը չեն, բնականաբար այդ շարքերն էլ են նվազել, ունեն կորուստներ, արդեն ռեզերվներն են օգտագործում են արդեն կամավորականների եւ հավաքագրված մարդկանց։ Այս ամեն ինչը հաշվի առնելով մեր խնդիրն է առավելագույն, ուրեմն միջոցներով ինչքան հնարավոր է քամել հակառակորդին, շարքերը նվազեցնել։ Ինչ է նշանակում քամել, այսինքն հարվածներ հասցնել, ինչ անել, քամել, ինչ նկատի ունեք։ Թե մատակարարման ճանապարհները, թե արդեն մարտի մեջ մցված տեխնիկան, թե արդեն մարտի մեջ պատրաստվող տեխնիկան, թե վերանորոգվող տեխնիկան, որը փորձելու է մեր դեմ օգտագործվել։ Խմբավորումներ հնարավոր տարածքներում ու արդեն նաև հա մեր բնագծերը մխրճված հատվածներին պետք է առավելագույն ուրեմն կորուստներ հասցնել։ Սա լուծում է, որովհետև Ադրբեջանը, եմ ասում,
ճիշտ է, զինված են, քանակական առավելություն ունեն, բայց իրենց ռեսուրսները հավերժ չեն։ Եթե հա մոտարապես պոկերի իրավիճակն է, երբ որ կողմերից մեկն էլ արդեն լավ գիտի, որ հա բնավ իր ձեռքի քարտերը ամենալավը չեն, բայց մինչև վերջ սպասում են այն պահը, երբ որ դիմացիններից մեկը կհավատա դրան։ Հիմա նույնը նաև Ադրբեջանն է փորձում անել։ Մինչև վերջ հա տանելու այն մինչև այն գիծը, որ այն հույսով, որ մենք պետք է հավատանք, որ իր ուժերը չեն սպառվել։ Շնորհակալ եմ Հայկ։ Ես եմ շնորհակալ։ Որ եկաք Civilnet-ի տաղար, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Razminfo կայքի վերլուծաբան Հայկ Խաչիկյանի հետ, շարունակեք հետևել Civilnet-ին։